Այսօր ճանապարհային ոստիկանությունը, ինչպես եւ խոստացվել էր, ակցիաներ էր սկսել, որոնք պետք է ստիպեին հետիոտնին հարգել երթևեկության կանոնները։ Ոստիկաններին առայժմ ոչ ոքի չեն տուգանում, բավարարվելով բանավոր հորդորներով։ Անցում տեսել ես բավական կյանքում։ Իս գծեր ասած սպիտակ։ Կյանքում այդքան վազել էի։ Բարի, բարի, բարի։ Քդրում եմ ներողություն էլի, քդրում եմ առաջ անգամ էլի։ Տեսել ես անցում դու։ Վերևն է, վերև անցումները վերև գո։ Հա։ Այդ գնացեք անցումը անցում։ Գնացի։ Հա, հիմա դուք քաղաքով եք գնա։ Չնայած 3 լրացավ համաներման համար նախատեսված ժամկետը, սակայն ըստ փաստաբան Լուսինե Սահակյանի այն կշարունակվի տարածվել այն քաղբանտրակյալների վրա, որոնց մեղսագրված հանցանքը համապատասխանում է համաներման մասին որոշման չափանիշներին։ Ովքեր են օգտվել այդ համաներումից, պատասխանելով այդ հարցին փաստաբանն ասաց. Կարծում եմ հանցագործները ավելի շատ, որովհետև համաներումը ըստ էության շատ նեղ էր, որպեսզի որոշակի անձինք ազատություն չստանա։ Ըստ լեհական լրատվամիջոցների հայ-թուրքական սահմանի բացման ակնկալիքով Ախորյան կայարանում սկսվել են լոգիստիկ կենտրոնի կառուցման աշխատանքները։ Կայարանում գիտեն այդ լուրերի մասին, սակայն հայտնում են, որ դրանք ընդամենը նախագծեր են եւ այժմ զբաղված են ընթացիկ վերականգնողական աշխատանքներով։ Մոտակա գյուղերի բնակիչներից ոչ բոլորն են ոգևորված սահմանի բացման հեռանակարով։ Մեր ցեղասպանությունը չեն հաստատում։ Մեր տան վրա նստել է թուրքը, հիմա սահմանը բացվելի։ Ջերը բացվի, ջայնը մի բացվի։ Եդինեզի ոչ տակ է, ոչ փողը։